Շնորհք եւ խաղաղություն։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով բարի եկածեք գսենք Տորոնտոյի հայ ավանդական եկեղեցի աշտամունքին։ Այսօր այն օրն է, որ Տերն ստեղծեց։ Ծնցանք եւ ուրախ լինանք անոր մեջ։ Կոհացեք Տերոջ մեն, անոր անունը կանչեցեք։ Անոր քո ձեր ժողովուրդներուն մեջ պատմեցեք։ Երկեցեք անոր սամոսսեք անոր Մատմեցեք անոր հրաշքները, անոր սուրբ անունով հբարդացեք, դերը խնդրողներուն սիրդը ուրախ լա, դերը ու անոր զորությունը խնդրեցեք, ամեն ժամանակ անոր երեսը պնդրեցեք, հալելույա։ Սկսենք պաշտամունքը երգելով։ Ալելույա։ Բոլոր սրտով Տերը պիտի քովեմ, ուղիղներուն ժողովին ու ժողովրդին մեջ։ Տերոջը քո ձերը մեծ են, անոր բոլոր սիրներուն կքնվին։ Անոր քորձը փառավոր ու վայելու չէ եւ անոր արդարությունը հավիտյան կմնա։ Հիշել դվավ իր հրաշները, Տերը ողորմած ու քթած է։ Գերագույն դվավ իր մեծ վաղցողներուն։ Իր ուխտը հավիտյան պիտի հիշե։ Իր քորձերուն զորությունը ցույց իր ժողովրդին։ Անոնց դալու ասկերուն ժառանգությունը։ Ճշմարտություն ու իրավունք անոր ցերհերուն կորձերն են, անոր բոլոր պատվիրանքները հավատարիմ են։ Հավիտյանս հավիտենից հաստատված են, ճշմարտությամբ եւ ուղղությամբ եղած են։ Փորգուչուն ղրկեց իր ժողովրդին,
իր ուխտը հավիդյան բահել պատվիրեց։ Սուրբ ու ահավոր է անոր անունը։ Իմաստության սկիզբը դերոջ վախն է։ Լավ հասկացողություն ունին անոնք, որ զանոն կգադարեն։ Անոնց օրհնությունը հավիդյան պիտի մնա։ Խոնարհեցնենք մեր գլուխները աղոթքի համար։ Ով ամենագալ, ամենագարող, ամենակետ, Հայր, Որդի և Սուրբ Հոգի Աստված, Փառքդան քեզ, քո սուրբ և դերնական օրվանդ մեջ, որ մեզի գյանք բարգեցիր, Տեր Աստված, կխնդրենք, որ այս մահուս, քո սուրբ Հոգիդ ներկայությունը մեզի հետ լա, և մեզ միացնե, մինչ մեր եկեղեցիները թափուր են, Տուն վերածեցիր մեր դուները եկեղեցիներու, շնորհիվ քո սուրբ Հոգիդ, որ մեզ գմիացնե և գհավակե։ Ով Տեր Աստված, կհիշենք այս պահուս բոլոր հիվանդները։ Եվ Փառքդան քեզի սիրելի Հայր, որ հիվանդներուն դվիր բժշկություն։ Եվ այսօր կշարունակենք մնացյալ բոլոր հիվանդներուն համարալ, որ անոնցալ բարգևես քո աստվածային բժշկությունդ, քո ցերկդ երգընծնես և ողորմի սիրենց։ Տեր Աստված, կհիշենք բոլոր անոթիները, բոլոր բարակաները, որ մարդիկ կդարաբին դնդեսական ձանր պայմաններն մեջ, լանեմ հոգեգան դարաբանքներ, ֆիզիկական, մտային և մանավանդ հոգևոր, դուրենց հավատքը զորացուր, հույսը արթնցուր, որպեսի շարունակեն անտատար քեզ աղոթել և չիցանցրանալ։ Տեր Աստված, Փառքդան քեզի մեր հայրենիքին համար և Արցախին համար, Եվ նորընդիր նախակահին համար Արցախի, կխնդրենք քեզ մեկ ու աստվածային իմաստությունդ օժդես զինք, որպեսի երգիրը քո իմաստությունովդ և խոհեմությունովդ առաջնորդ է, ապահով, քո ցերկերուդ մեջ առ մեր երգիրը և մեր բանակը, մեր սահմանները պաշտպանե երկնավոր այր, Տեր Աստված, մնացյալ բահերնալ քո ցերկերուդ մեջ կցկենք, քո իմաստությամբդ և քո ողորմությամբդ, Քու շնորհքովդ մեզ առաջնորդ է և մեզի հետ եղիր։ Այս բոլորը խնդրենք մեր Փրկչին Տեր Հիսուս Քրիստոսի սուրբ և պատվական անունով, որում վայելի Փառք իշխանություն հավիդյանս։ Ամեն։ Ընթերցեմ երկու հատվածներ նոր գդագարանին, Ավետարանս ու գասու 24-րդ գլուխ,
50-ն 50-երորդ համարները եւ Կորց Կարակելոց առաջին գլուխ 6-ն 11-երորդ համարները։ Լսենք Աստծո խոսքը հավատքով, սիրելիներ։ Եվ Զանոնք ոչ Պետանիա հանեց, ու իր ցերկերը վեր վերցնելով օրտնեց Զանոնք։ Երբ Զանոնք կորտներ, զատվեցավ անոնց մե ու վեր գելեր երգինք։ Անոնք կալ երգրբակություն ելով անոր մեծ ուրախությամբ Երուսաղեմ դարձան։ Անոնք կալ մեկտեղ կալով գարցնեին իրեն ու գսեին. Դեր Իսրայելի թակավորությունը այս ժամանակին նորեն պիտի հաստատես։ Ասաբ անոնց ծեզի ինչի վերաբեր իր ժամերը և ժամանակները գիտնալը, որ հայրը իր իշխանությանը մեջ տրավ, բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ադենը զորություն պիտի առնեք, ու ինձի համար վգաներ պիտի ըլլաք Երուսաղեմի մեջ և բոլոր Հրյաստանի ու Սամարիայի մեջ ու մինչև երկրին ծայրերը։ Եվ երբ այս բաները ասավ, մինչ անոնք գնային համբարձավ, ամպը զանիգա անոնց աչքեն ծածկեց, երբ աչքերին դնգած դեպի երկինք գնային անոր յետևեն, ահա երկու ջերմակ, ահա երկու ջերմակ հանդերցնելով մարդ իրենց կով գայնեցան, որոնք ասին, ով Գալիլեայի մարդիկ, ինչու գայներ դեպի երկինք գնայիք, այս Հիսուսը, որ ձեզ մե երկինք համբարձավ, այսպես վիդիկա, ինչպես տեսակ, անոր երկինք երտալը։ Դերը օրտնե իր Սուրբ Խոսքին ընդերցումը մեր յուրաքանչյուրի հավատքի շնության համար։ Ամեն։ Այսօրվա հատվածները ընդերցվել են, եկեք մեր գլուխները խոնարհեցնենք աղոթքի համար։ Ով այր Աստված, փառք ու դանք քեզի քո խոսքիդ գենտանության համար, խոնարհեցուր մեզ քո խոսքիդ առջև և իմաստություն դուր, որպեսզի իմանանք, հասկնանք քո գամքդ, որ այսօր մեզի գուքա։ Դուր մեզի հնազանդության հոգին լսելու և գադարելու։ Փեռնիս խոսքերը ու սրդիս խորհուրդները քո առջևդ ընդունելի ելան։ Ով դեր իմ վեմս ու բրգիչս, ամեն։ Այսօր համբարձում է քրիստոնյայի եղեցին Հիսուս Քրիստոսի համբարձման դոնը գհիշադակե դեր Հիսուսի հարութենեն 40 օրեր ետք, Հիսուսի պարավորյալ մարմնով բարձնավանը և իր հորը աչկոմ նստիլը գհիշադակենք այսօր։ Այո, Հիսուս անցավ դժվար օրերեն, չարչարանքի օրերեն, խաչելության օրեն և անցավ հարության օրը, մեկշաբթի օրը, և Աստված իրեն մերելներեն հրաշապար հարուցանեց և գենթանի է այսօր, և աշակերտները այսօր ականատես վգաներ եղան։ Հակառակ աշակերտներուն գիտնալը, որ դեր Հիսուս գերեզմանեն ելած էր, անոնք վախի մատնված էին, անոնք սարսափի մատնված էին, բայց Հիսուս անոնց հետ մնաց, մնաց 40 օրեր, 40 օրեր մնալով զիրենք կաչալերեց, մխիտարեց և խաղություն բարգևեց։ Եվ անցած են դագավին 40 օրեր և հասավ համբարձումի օրը։ Ինչ կհասկնանք համբարձումը և ինչ իմաստ ունի այսօր մեզի համար համբարձումը։ Աշակերտները այն օրերուն դեր Հիսուսի մոտենալով հարց տվին իրեն, հարցուցին, դեր Իսրայելի թագավորությունը այս ժամանակին նորեն պիտի հաստատես։ Ահավասիկ այդ հին հարցումը, այդ հին երազը, այդ հին պապակը, որ իրենք կուզեին տեսնել ֆիզիկական թագավորություն մհաստատվի Հրյաստանի մեջ, որպեսի ազատին, ժողովուրդը ազատի հրոմեական գայսրութենեն, իշխանություններեն, և ազատորեն բաշտեն, և անգախորեն, բայց դեր Հիսուս քանի անգամներ իրենց կարոզած էր
Եվ բացադրած էր, թե ինչ է Աստծո թագավորությունը, թե քարոզներով եւ թե արագներով։ Արդյոք մենք ալ այսօր ունինք անհասկանալի հարցումներ դեր Իսուսի համար, որ ինչու մինչև այսօր դակավին չենք հասկացած։ Այսօրվա համար համբարձումը ինչ իմաստ ունի։ Համբարձումը սիրելներ, զորություն պիտի առնենք, ասավ դեր Իսուս գործկարակիրոց առաջին գլխուն 8-րդ համարին մեջ, երբ զորություն պիտի առնենք, բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ադեն զորություն պիտի առնեք, ու ինձի համար վկաներ պիտի լինաք Երուսաղեմի մեջ եւ բոլոր Հրեաստանի, Սամարիայի մեջ ու մինչեւ երկրի ծայրերը։ Բայց ասոր արչեւ նախապայման մգա, դեր Իսուս պիտի ղրգեր իր Սուրբ Հոգին, համբարձում են յետք։ Ուրեմն գհասկանանք, որ համբարձումը նախապայմանն է դերոջը հոգին ստանալու համար, Սուրբ Հոգին, զորությունը եւ կաչությունը։ Զորությունը ստանալու խոստումը աշակերտները արին եւ անոր հետ միասին նոր ծրագիրը ստացան, որ երթան եւ աբեդեն բարի լուրը դարածեն, ոչ թե միան Երուսաղեմի մեջ, ապա դեր Իսուս իրեն ճամփան գծեց եւ ձիրը լայնցուց, ավելի լայնցուց հասավ մինչեւ Հրեաստանեն Սամարիա, Սամարիային մինչեւ երկրի ծայրերը։ Աշակերտներ արդյոք ինչ մտածեցին այս գոչումը ստանալեն ետ։ Աշակերտները եղան հնազանդ, գտնվեցան իրենց ջիրոջ վարդավետին, ուսուցիչին հնազանդ գտնվեցան։ Բնալալ որ մեջերն մի քանի երեր ասին, ինչու Սամարիա։ Սամարիա հետանոսներ են։ Եթե իրենք Երուսաղեմեն պիտի երթային Հրեաստան, Սամարիային միս կողմեն պիտի անցնեին, որ հասնեին, չէին ուզեր բղձվիլ, հարաբերություն ունենալ եւ անոնց հետ թփչիլ։ Նույնպես ալ երբի մույս ծայրերը, այսինքն հետանոսները, փյունիկեցիները, բայց պատմությունը շատ լավ գիտենք, որ դեր Իսուսի աշակերտները հնազանդ գտնվեցան եւ աշխարհ դակնու վրա ըրին, ավելեցին եւ բարի լուրը դարածեցին բոլոր հռոմեական գայսրության մեջ եւ դակնու վրա ըրին, ոչ թե միայն հռոմեական գայսրության մեջ, ապա մինչեւ Հնդկաստան, Աֆրիկե։ Այո սիրելիներ, համբարձումը ինչ իմաստ ունի այսօր մեզի։ Ինչ իմաստ կունենար դերոջը բատկամին, դերոջը գոչումին, երբ նոյ ստացավ, նոյ աստուծմե գոչումը ստացած էր։ Ինչ պիտի ըլլար նոյ, եթե անհնազանդ գտնվեր, եթե դաբանակը չշիներ, նոյ ինք եւ Քերտաստանը եւ ամբողջ մարդկությունը չրեղեղին մեջ պիտի խեղդվեին եւ խեղդամահ պիտի ըլլային։ Ինչ պիտի ըլլար Հովսեփ, եթե ինքը հավատարիմ չգտնվեր, Հովսեփ հավատարիմ մնաց Աստծո օրենքներուն եւ բարգեշ գտնվեցավ, հնազանդելով Աստծո հրամաններուն, Աստվածալ զինք փարավորեց եւ պատվեց։ Ինչ միտը լար Հովնանուն, եթե մնար անհնազանդ, եթե չերտար Նինվե, մինի մնար ճուրին մեջ, ցուգին փորը եւ խեղտվեր ու մերներ։ Ահավասիկ կոչումներ, ահավասիկ ծրագիրներ։ Դեր Իսուսի համբարձումը գահասկնանք որպես իր երկրավոր յանքի առաքելության գադարումը, ահավասիկ երկրորդ հասկացողությունը։ Դեր Իսուս իր երկրավոր յանքի մեջ կործը գադարեց եւ իր կործերը, որ իրեն վստահված էր ամբողջացուց,
իր ղրգողին գամքը գադարելով Հովաննու 4:34-ի մեջ գգարտանք որ դեր Հիսուս սկսե Հիսուսը ասավ անոնց Իմ գերագուրս այն է որ զիս ղրգողին գամքը ընեմ եւ անոր կործը գադարեմ Այո դեր Հիսուս մեծակույն կործը գադարեց այս աշխարի մեջ Այնալ փրկագործությունն էր իր յանքով իր չարչարանքով իր մահով եւ իր հարությունով մարդկության ծրի եւ բրգության բարգեւը շնորեց իր շնորհքով մենք բրգություն ստացանք Հովաննու 19-րդ գլխուն 30 համարին մեջ կսե դեր Հիսուս որ խաչին վրայն ասավ ամեն բան գադարվեցավ այս կնշանակե որ աշխարի վրա ինչ որ իրեն վստահված էր կործ եւ գամք իր հորմե անիգա գադարեց եւ հնազանդեցավ այլևս ժամանակն է որ դեր Հիսուս փառավորվի եւ երգին համբարնա Հովաննու 17-րդ գլխուն 5-րդ համարի մեջ կսե եւ հիմա ով հայր փառավորեցիս կուքովդ որ աշխարհին առաջ կովդ էի այո դեր Հիսուս որդի Աստուծո երկրորդ դեմքը երրորդության արդեն աշխարհին առաջ իր փառքի մեջներ իր հորը կով եւ իր փառքը ցկելով մարդու գերբարանք արավ աշխարհ եկավ խոնար որպես մանուկը մարնացած աստվածը մսուրի մեջ ծնավ եւ հալածվեցավ եւ դարձավ քաղտական Եգիպտոսի մեջ ճարչարանքը համտեսեց հալածանք հալածվեցավ ավազակներու նման խաչը բարձրացուցին եւ մահվան դադարդեցին մահը համտեսեց սարսափելի ձևով բայց հարություն արավ այո ժամանակն է որ դեր Հիսուս Քրիստոս փառավորվի ժամանակն է որ հրաժեշտ տա իր աշակերտներին Փիլիպեցիս 2-րդ գլխուն 9-րդ համարի մեջ գգարտանք աստված ազանիգա խիստ բարձրացուց ու անոր անուն մդվավ որ ամեն անուն է վեր է որբեսի Հիսուսի անունը ձնրատրեն երկավորներ եւ երկնավորներ ու սանտարա մեդագաններ ամեն լեզու տավանիտե դեր Հիսուս Քրիստոս դեր է աստծո պարքին համար այսպես կհասկնանք այսօր համբարձումը ինչպես Դանիելի մարգարեությունը գիրագանանա Եվ Դանիելի մեկնությունը գգարտանք 7-րդ գլխուն 10-րդ համարի մեջ Դանիելի 7-րդ գլուխ 10-րդ համար որ գսե Քիշերը դեսիրքի մեջ կտեսնեի թե ամբերով որդի մարդու նման մեկը գուկար մինչև հասավ անոր որ հավիտյան գենթանի է ու որդի մարդու անոր մոդենալի մոդեցավ Անոր իշխանությունը բադիվ եւ թակավորություն դրվեցավ որբեսի փոլոր ժողովուրդները ասկերը ու լեզուները անոր ծարայեն անոր իշխանությունը հավիդյան իշխանություն է ու պիտի չանցնի ու թակավորությունը պիտի չավրվի ավասիք սիրելներ մարգարեությունը որ կխոսի դեր Հիսուս Քրիստոսի համբարձումին մասին եւ իր հորը կովը կպարծանա եւ անոր աչ կողմը գնստի եւ աստվածին կպարավորե եւ անիգա դեր է աստծո պարքին համար։ Հիսուս սավ ահագերտամ եւ ձեզի դեղ կպադրաստեմ։ Հիսուս երգին չկնած սիրներ որբեսի թատրի աշխատանք է, որբեսի իր հանքիստը մտնե, ոչ, դեր Հիսուս կնած մեզի համար, մեր օգնույն համար, որ մեզի պարեխոս է, Եմ մեզի մեր երկնային դունը պատրաստ է։
Հիսուս հանգստանալու չի քնած։ Հիսուս մինչև այսօր դագավին գործ է ինձի համար եւ քեզի համար։ Սիրելներ, այսօր եկեղեցին իր միտքը բերելու է այն նամակը Մովսես Սարաքյալին Եփրայիցներուն 4-րդ գլխուն 14-րդ համարը որ գսե արդ մենք որ մեծ կանայաբետ մը ունինք երգինքը կացած Հիսուսը Աստծո որդին ամուր բռնենք մեր թավանությունը քանզի ոչ թե այնպիսի կանայաբետ մը ունինք որ կարող չլա մեր դգարության գարեգիցը լալը հաբա ինք ամեն գրբով փորձ արավ եւ փորձեց արնել մեզ նման բայց առանց մեղքի ուստի ալ համարձակությունով մոդենանք շնորհած աթորին որբեսի ողորմություն ընդունինք ու շնոր գտնենք բետ եղած ադեն մեզի օգնելու ամեն տողդերը մեզի հետ լա եւ մեզ առաջնորդե եւ թավանին որ Հիսուս դեր է Աստծո պարքին համար հիմա եւ միշտ Հավիդյան ամեն The Lord bless you and keep you. All power is given unto me in heaven and in earth. Go, therefore, and teach all nations, baptizing them in the name of the Father, and of the Son, and of the Holy Ghost. Teaching them to observe all things whatsoever I have commanded you. And lo, I am with you always, even unto the end of the world. Amen. Զիկոյ արքայություն
Եվ զորություն, եւ փառք, հավիտյանս հավիտենից. Ամեն.